շարունակում ասում։ Մանկապարտեզներին մատակարարվող սննդամթերքի ոլորտում բացարձակ բարձի թողի վիճակը դիտում, ինչն էլ հանգեցնում է սննդամթերքի թունավորման դեպքերի օրեցօր ավելացմանը։ Իրազեկ եւ պաշտպանված սպառող հասարակական կազմակերպության նախագահ Բաբկեն Պիպոյանի համոզմամբ պատկան մարմինները մտահոգված չեն խնդրով, ծնողների շրջանում էլ կա տեղեկացվածության ցածր մակարդակ։ Արդյունքում ստեղծված իրավիճակը ըստ բանախոսի ողբերգական է։ Աշխարհում այնտեղ երկիր չկա մի տարվա մեջ 5-6 մանկապարտեզներում թունավորում լինի, որևէ չինովնիկ չթռնի իր տեղից։ Ծնողը միակ մարդն է, որը ամեն օր գնում է մանկապարտեզ, որևէ պետական տեսուչ չի գնում ու պետք էլ չի գնա, ոչ էլ մենք այդքան փող ունենք։ Ծնողին վերածեք տեսուչի, տվեք իրան ամբողջական տեղեկատվություն, ինչա թույլատրվում մատակարել, ով ինչ մրցույթով ինչա շահ է, որ օրը ինչ պետք է մատակարի, հանգիստ կվերահսկեն ծնողը։